Անանց պայքարի ոչ մի դեր չենք կարող հասնել։ Պայքարով պետք է հասնենք ամեն դեր։ Գյուրքից եք եկել։ Այո։ Որտեղից եք այստեղ։ Հալեբից։ Սիրիայից։ Երթին մասնակից չեն եղեք, ամուր ուշողությամբ։ Ինչպես կգնահատեք նաև խաղաղ անազանդության ակցիաների ժամանակ ոստիկանության գործողությունը։ Ձեր կարծիքով սա կզսպի քաղաքացիներին, որպեսզի փողոց դուրս գան։ Չեն կարող զսպել։ Եթե հա կամ չեն կարող զսպել։ Գացանգություն, հայմանալու Բիդի մնանք հայ, ինձ ոչ մի եթե թուրքը չի կարողացել այսքան ժամանակ կանգնեցնել մեզ, բնականաբար ոստիկանն էլ չի կարող կանգնեցնել։ Իսկ Սփյուռքում ապրող մեր մյուս հայրենակիցներին ինչ կհորդորեք։ Արդեն միացած են մեզ, շատերը կամչերով, հայդարարակներով, միացած են, ողողակներով միացած են։ Որ չեն ուզում ներկա իշխանությունը շարունակի, որովհետև այսինքն առանձին ստորագրահավաքներ են իրականացվել։ Այո, կազմակերպությունների անունով արդեն հայտ եկած են բոլորն։